Հայերն ամբողջ աշխարհում ունեն բազմաթիվ համայնքներ, որն օգնում է հայրենիքից հեռու պահպանել եւ սերնդե սերունդ փոխանցել մեր դարավոր արժեքներն ու բազմադարյան մշակույթը։ Հայկական սփյուռքը Ռուսաստանում ամենամեծն է եւ ունի հարուստ պատմություն։ Կալուգայի մարզի համայնքը մեծ, ուժեղ եւ հին համայնք է, որը լուրջ հաջողությունների է հասել իր հիմնադիր եւ նախագահ, մեծ բարերար, գործարար Սամվել Կարապետյանի շնորհիվ։ Այսօր նրա անհիմն կալանավորումը մեծ դժգոհություն եւ վրդովմունք է առաջացրել համայն հայության շրջանում, քանզի Սամվել Կարապետյանի ողջ գործունեությունը ուղղված է եղել մեր հայրենիքի եւ հայ համայնքի հզորացմանը, բարգավաճմանը, ազգային ինքնության, հայկական մշակույթի, պատմամշակույթային ժառանգության եւ հոգեվոր արժեքների պահպանմանը թե Հայաստանում եւ թե Սփյուռքում։ Հայաստանի եւ հայոց պետականության ճակատագրի համար պատասխանատվություն է կրում ողջ հայ ժողովուրդը։ Մենք հարգում, գնահատում եւ աջակցում ենք Սամվել Կարապետյանի սկզբունքային դիրքորոշումները, նվիրվածությունը, հայրենասիրությունը ազգային արժեքների եւ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու պահպանման կարեւոր գործում։ Նա գործի մարդ է։ Այսօր բոլոր հավաքվածներս սատարում ենք մեր մեծ հայրենասեր Սամվել Կարապետյանին եւ կոչ ենք անում աշխարհասփյուռ հայ ազգին հրապարակայնորեն աջակցություն հայտնել նրան։ Մենք հպարտ ենք, որ ունենք ձեզ պես քաջ, նվիրյալ եւ ազնիվ հայորդի։ Հավատում ենք ձեր իմաստությանը եւ կյանքի փորձին։ Սիրով եւ անվերապահ աջակցությամբ Կալուգայի մարզի հայեր։